ողջույն ընկերներ, ոնց հասկացա, դες ավելի շատ հետաքրքրումա, թե ես ինչ եմ անում, ինչ եմ պատրաստում, տանը դրսում իմ գործերում, դիզայն, ձևավորումներ, տանկահավորում, այսինքն ոնց հասկացա, անձնական կյանքից վլոգը դες ավելի հետաքրքիր է, քան ուսումնական ծրագրերը, լավ ժողովուրդ ջան, ձեզ ինչ որ գիտելիք չի հետաքրքրում, գիտելիքի մասին խոսենք, նկարահանումներ անեմ, ինձանից պահանջում են նմանատիպ տեսանյութեր, նկարահանումներ, չնայած սայլ ուսուցողական եք, դուք տեսնում եք, թե ինքս միայնակ, մենք ինչքան բաներ եմ կարողանում անել, լավ, եկեք չխոսամ շատ, այս պահին ամենահրաշալի գործողությունն եմ կատարում, մի հատ տեսեք ինչ հրաշք է, ես սպասում էի, որ սա միասին ենք անելու, այսինքն դուք տեսնելու եք, թե այն ինչպես եմ ես կատարում, դրանից ելնելով ինչի համար եմ ես տեսքով, տեսեք այսպես հով հանգիստ ազատ ամառային, մազերս տնավարի հավաքած ինչպես որ ասում են, քանի որ գործ ենք կատարելու, իսկ ինչ ենք անում, հիմա գնացինք, հրաշք, իմ ամառային այգու կարևոր դետալներից մեկը, անցնում ենք միասին կատարելու, դրա համար էլ երևի թե տեսնում եք իմ կողքերում ինչ են դրված, այստեղ աշխատանքային գործիքներ, այս մասին մի փոքր ուշ, հիմա նաև ցույց կտամ, թե երեք ինչպես են միայնակ, մենակով, մոնտաժել ինչպես ասում են, կտրատել, ձևափոխել, եվրոպատուհանների ցանցը ինքս կտրել, նեղացրել, փոքրացրել, այնտեղ ձգել են պտուտակներով, ինչպես որ հարկն է սղոցով կտրել, այսինքն այս սողոցով հա նաժովկա ոնց ասում են, կտրել, նեղացրել, փոքրացրել են եւ պատուհանի ցանցը այնպես եմ ստացել, կարծես հենց նոր արտադրամասից դուրս հանած լինի, ինքս ձգել եմ ամբողջ պատուհանը շատ գեղեցիկ ստացվել է, մի փոքր անց այն ցույց կտամ, ժամանակ չկա որ այդքանը նկարահանեի, թե ինչպես եմ այդ աշխատանքը կատարում, իսկ հիմա գնում ենք, անցնում ենք միասին այգի, տեսեք ինչ եմ անում, հրաշ, որից հետո այ իմ իրական հանգստի գոտին գործելու է լիարժեք, դրա համար մի հատ նայեք ինչեր ենք վերցնում, այս բոլոր գործիքները վերցնում ենք սուր կտրող լանցետ, լեզվի, հա ինչպես ասում ենք, պտուտահան ածյորկա, ոնց որ ասում ենք, լավ թոլինի, կարողա պետքա, դանակը պետքա, այս էլ եկալ ենք, կարողա պետքա, էլի մարդ ենք, չգիտեմ, նաժովկեն, սղոց, դե բնականաբար տարազը, իսկ ինչ ենք անում, ինչի համար են սրանք, մնացած պարագաներն այնտեղ են, գնացինք միասին, շուշուտ, ժամանակ չկա, շոկ է, շոկից խեղդվում ենք, բայց կապ չունի, գործերը պետք է անենք, հասցնենք, քանի որ իմ ժամերն ու րոպեները հաշված են, ես վաղը նաև աշխատանք եմ, գնացինք. Դե այստեղ կատարած տեխնիկական աշխատանքների կտորներն են, այն որ ասեցի պատուհանի ցանցը ես ինքս վերանորոգել եմ, այստեղ գործիքները, իմ պարապելու նաև բրուժիները, զսպանակները, լավ եսպես ասենք, այստեղ տեսեք կտոր տանկը կտրել եմ նաժուվկայով, այսինքն ծղոցով հա կտրել հանել եմ, սետկան այնտեղ ավելացրել եմ ու տեսեք նայեք ինչքան լավ է ստացվել ինքնուրույն, եվրոպատուհանների ցանցը ինքս փոքրացրել, կտրել, պտուտակներով ձգել եմ տեղը տեղին, տղավարի գործ եմ արել, դեռ նայեք ինչ լավ է ստացվել, դե ինչ, հիմա անցնենք հիմնական աշխատանքին, դեռ շատ անակնկալներ ունեմ ձեզ ցույց տալու, բայց դա թողնենք հետո, այսպես սկսում ենք տնտեսական խանութից, գնում ենք, գնենք այն պարագաները ինչով պետք է աշխատենք, հաստ պարան, թոք ինչպես ասում են, ես ընտրեցի կարմիր գույնը, որպեսզի այն համընկնի նաև տարազի գործվածքի հետ, նաև ընտրեցի բարակ պարան, միջուկը հյուսելու համար, կարճ ասած կհասկանաք, հա ինչ եմ ասում, ընթացքում նաև կհասկանաք ինչի մասին է խոսքը, այստեղ էլ չդիմացա, ընթացքում մի քանի պուպուշ բաներ էլ գնեցի նոր խոհանոցիս համար, ենդեր աղպամանը, ավել սավոգ եւ այլն, դե ինչ, անցնում են գործի, ոչինչ չեմ խոսում, ընթացքում հետևեք կհասկանաք ինչ է կատարվում, միայն մեկ խոսքով ասեմ, որ պատրաստում եմ նոր ճոճանակ շատ գեղեցիկ կարմիր պարաններով, կարմիր տարազով, անվադողով, պագրիշկա, իհարկե արդեն հնամար, հաստատ մեքենայինը չեմ հանել, այսինքն մեկ հոգու համար նստելու, թե երեխաների, թե մեծերի, այն լինելու է շատ ամուր ճոճանակ, այգումս ևս մեկով ավելանում է, թող լինեն շատ ճոճանակներ, այնտեղ խոսքի մեջ միտեղ հուշել էի արդեն խանութում երևի թե ինչի համար է, կարճ ասած ուշադիր հետևեք ինձ.
կտրում եմ փշատի ծառից ճյուղեր, որոնք չխանգարեն պարանին եւ չքերեն այն։ Ինձ թվաց հեսա անգնելում գմփոցս դուրս գա չէ, բայց ոչ չեմ։ Այսպես փաթաթում եմ լինելյումի, այսինքն որևէ փափուկ մատերիալ ծառի վրա, որպեսզի պարանը չքսվի ծառին եւ շուտ չկտրվի։ Հիմա տեղադրում ենք արդեն այս հաստ պարանը, այսինքն թոգը։ Երկու զույգով 4 տեղանի պարանը տեղադրելուց հետո հիմա տեղադրում եմ անվադողը, այսինքն մեր պագրիշկեն, ուշադիր նայեք ինչ եմ անում։ Պարտադիր ամեն պարանի երկու կողմերից, այսինքն 4 ական տարբերակով, սուր որևէ ինչ-որ գործիքով, այսինքն բիզ ծակում եմ, մետաղալարով ամրացնում եմ, որ ճոճվելու ընթացքում այն դուրս չգա իր վրայից։ Միջուկի դատարկ մասը բարակ կարմիր պարաններով, որպեսզի նստատեղը լինի հարմար։ Տեսեք ինչքան ճիշտ եմ կատարել։ Դե ինչ, իսկ հիմա անցնում ենք տարազներով այն ծածկելուն, գեղեցիկ ձևավորելուն, ամբողջ պատկերը ստանալուն, անցնենք առաջ։ Նախապես վերցնում ենք չափսերը և անցնում ենք գործվածքը ձևելուն։ Դե ինչ, գնացինք։ Կենտրոնում մեջտեղի մասում փափուկ սպունգով հավաքում եմ կլորաձև, որը հենց նստատեղն է լինելու, իսկ կողքերում առաջացնում եմ կտրվածքներ 4 տարբերակով, որպիսի պարանների համար հարմար լինեն։ Ապա անցնում ենք ամբողջությամբ կարելուն։ Կենտրոնում սպունգի մասում կարելի ասել մեյդակում ենք, ասեղով փոսիկներ առաջացնելով, ինչպես մեր մեծահասակներն էին ասում մեյդակել։ Ապա պատրաստի տարազե ծածկոցը ամբողջությամբ տեղադրում ենք անվադողի վրա, ստանում ենք գեղեցիկ, հրաշք և հարմարավետ ճոճանակի տեսարան։ Սպունգի փափուկ մասը նստատեղը թողնելով կենտրոնում, որպեսզի նստենք և մեր նստատեղը չհոգնի երկար նստելուց, էլի դե հասկացաք, էլի դե վայ։ Այնուհետև ասեղ թելով սովորական կարելով այն ամրացնում եմ օղակի մեջ գտնվող կարմիր բարակ պարաններին, որպիսի քամին այն շուրջ չտա և ամուր գրկի անվադողը։ Մի հատ տեսեք ինչ վարպետորեն մեբելչիկի գործ եմ արել, նայեք ինչ ընտիրա։ Դե ինչ, ճոճանակս պատրաստ է, այսպես փոքրիկ երեխայի պես ուրախ ճոճվում եմ, մանկությունս եկավ աչքիս առաջ, ամբողջը հիշեցի, կարելի ասել մանկությանս բոլոր երազանքները ի կատար եմ ածում, սեփական առանձնատուն, հանգստի գոտի, իսկ հիմա վայելում եմ այն։ Դե ֆրաբախտի կարուսել, քո սիրո մասին երգեր եմ հյուսել։